Պարոն Ղազարյան, այսինքն այս պարագայում դուք ինչպես նշեցիք, միջազգային որևէ իրավական մեխանիզմ չկա ներազդեցություն ունենալու այս գործընթացը։ Տարբեր մեխանիզմներ։ Դե տեսեք, եւ կառավարության եւ միջազգային գործընթացների եւ մասնավոր խմբերի եւ կառավարության։ Մենք ունենք իրավական գործընթացներ կառավարության կողմից եւ մասնավոր խմբերի կողմից։ Սենք որոշակի ազդեցություն ունենում են, ասենք նրանք, ովքեր դատավարությամբ զբաղվում են, տարիների ընթացքում զգում են, ինչպես է ձեռագիրը փոխվում, ինչպես են փաստարկները փոխվում, ասենք մոտավորապես 5-6, 10 տարվա կտրվածքով արդեն զգում ես, եւ այդպիսի օրինակներ բազմաթիվ են, եւ նույնիսկ նախադեպային ինչ-ինչ իրավունքի փոփոխություն է արվել։ Բայց խոսել մեծ հաշվով Ադրբեջանի վարկագիծը միջազգային արենայում, բնականաբար իրավական գործընթացները շատ պետք է շատ լինեն եւ երկար ժամանակահատված է պահանջում դրա համար։ Եվ իրավական գործընթացները չմոռանանք, որ գալիս են քաղաքական գործընթացներից հետո, բայց այստեղ լավ այն է, որ ցանկացած քաղաքական փաստաթղթի հիմքում ընկած են իրավական ստանդարտները։ Այսինքն նույն այն մարդիկ, ովքեր քաղաքական որոշումներ են կայացնում, իրանք ուշ-ուշով հետևում են, թե դատաները ինչ որոշումներ են կայացնում, դատաները ոչ միայն հանրային կարծիք են ձևավորում, այլև ստանդարտներ են տալիս։ Այս երկուսն է պատճառը, հենց թեկուզ վերցնենք արդարության միջազգային դատան, եվրոպական դատան ձեկող արձագանքները վերջին, ասենք 14 տարվա մեջ, 10 թվականից սկսած հիմնականում, երբ որ առաջին գանգատները գնացին, Ադրբեջանը իրավական գործընթացներում անընդհատ իր տարբեր և տեսլականները և նարատիվները և փաստարկները փոփոխում է։ Իհարկե, եթե մենք վիճակագրությունը վերցնենք, նրանք շատ ավելի շատ են պարտվել իրավական գործընթացներում, քան Հայաստանը։ Այդուհանդերձ Ադրբեջանը դրա համար Ադրբեջանը խուսափում է իրավական գործընթացներից և պահանջում է Հայաստանից հետ վերցնել դիմումները, որտեղ ռազմաքաղական դաշտում, բանակցություններում առավելություն ունի, վերջո մենք ենք պարտվել պատերազմի դաշտում, ոչ թե նրանք։ Եվ դա է պատճառը, որ Ադրբեջանը փորձում է հենց ռազմաքաղական ճանապարհով հասնել նպատակներին, հենց այստեղ էլ կա այդ ազդեցությունը, որի մասին դուք խոսում եք իրավական գործընթացներում։ Ուղղակի մեր մոտ կառավարությունը չի կարող շատ դեպքում խոսել եւ անել այն, ինչ որ մասնավոր խմբերը։ Եվ ես չեմ տեսնում մասնավոր խմբերի կողմից այն ակտիվություն, ինչ որ պետք է լիներ։ Նկատնեմ գործերի առատությունը, արգումենտների բազմազանությունը եւ հետեւողականությունը։ Դա ինչով է պայմանավորված։ Ես չգիտեմ, առաջերտին գուցե ռեսուրսներից, երկրորդը ցանկությունից։ Եվ կան, ինչպես օրինակ, ձեր խումբը, ես եւ բազմաթիվ այլ փաստաբաններ, իրավապաշտպաններ աշխատում են, բայց դա շատ քիչ է։ Պետք է շատ-շատ նախ գանգատներ գնան, մոնիտորինգային զեկույցներ պետք է շատ լինեն, եւ դրանք պետք է լինեն անկախ կառավարությունից, որտեղ կրկնում եմ, կառավարությունը այն միջև հիմա ինչ որ արել է, դրա արձագանքը մենք տեսնում ենք, ես դա գնահատում եմ լավ, բայց չի կարող կառավարությունը անել այն ինչ որ մասնավոր խմբերը, որտեղ կառավարությունը պակասում է անաչառությունը։ Եվ այն ինչ որ մասնավոր խմբեր իրապաշտպաններն են ասում, մանավանդ հեղինակավոր իրապաշտպան կար, սովորաբար դա համարվում է ապացույց։ Ահա այս մի բացն է, որը եթե դա էլ մենք լրացնենք, ճնշում Ադրբեջանի վրա էլ ավելի մեծ կլինի, որովհետև կրկնում եմ, քաղաքական մարմինները, որոնք պետք է ճնշում գործեն, վերցնում են ստանդարտները եւ փաստերը հենց իրաբաններից ու իրապաշտպաններից, հենց նրանք են, որ ստանում են այդ փաստերը եւ ստանդարտները։ Այստեղ մենք ունենք пассивություն։ Իսկ հարազատները պետք է։ Ոչ։ Ոչ, հարազատները իրենք շատ խոցելի են, իրենք դեռ ուշքի չեն եկել։ Այստեղ պետք են մարդիկ, ովքեր այդ պրոֆեսիոնալ գիտելիքները ունեն եւ ռեսուրս։ Նույնիսկ կարող են չպատվիրակել, մոնիտորինգային գործողությունալով հարազատների համաձայնությունը պետք չի։ Այստեղ մեզ պետք են ընդհանուր հասարակությունը, հասարակության այն խմբերը, որոնք զբաղվում են մասնագիտական կարողություններ ունեն, անել այդ ամեն ինչ, որ ես նշեցի, ես նշում եմ, որ ընդհանուր առմամբ пассив են։ Կան խմբեր, որ շատ ակտիվ են, բայց նրանք ակտիվ են ինչպես 10 տարի առաջ, ինչպես 5 տարի առաջ, այնպես էլ այսօր, այսինքն մենք տեսնում ենք հիմնական նույն դերակատարները, այս պետք են ավելի շատ դերակատարներ, որը մենք այս պայդրությամբ չունենք։ Նույնը վերաբերում է արտասահմանի մեր հայերին, ովքեր ես չեմ տեսում այն ակտիվությունը, որ իսկապես պետք է լիներ։ Հիմա թե ինչ է պատճառը, ես չգիտեմ, բայց
ռեսուրսները դա սովորաբար խնդիրների ռեսուրսների բացակայությունը խնդիրներից մեկն է։ Բայց բացի ռեսուրսների բացակայությունից գուցե որևէ նախաձեռնություն պետք է լինի այս առընչությամբ համակարգում այդ ամենը։ Համակարգում դե ովքեր այդ գործերով զբաղվում են, իրենք իրենց համակարգվում են։ Եթե դուք խոսում եք ինչ-որ կենտրոնական համակարգելու մասին, չեմ կարծում, որ դա անհրաժեշտ է։ Ավելի շատ պետք է երկխոսություն լինի միմյանց միջև, որպեսզի կոորդինացնեն իրենց փաստարկները, իրենց ոլորտները եւ այլն, այլն, բայց ակտիվությունը այն չէ, ինչ որ ես կարծում եմ, որ պետք է լինի։ Այո, դա անհատական գանգատին։ Գիտեք, կարողանում են, թե չէ, մենք սովորաբար ասում ենք միջազգային իրավունքը չի գործում, մենք գործում ենք միջազգային իրավունքը, ուղղակի մենք, երբ որ ձախողվում է միջազգային իրավունք, մենք դա ենք նկատում, իսկ այն, որ գործում է միջազգային իրավունք, սովորաբար մենք դա չենք նկատում, մարդիկ սովորաբար այդպես են արձագանքում երևույթին։ Երևույթը, երբ որ գործում է, աննկատելի է, երբ որ ձախողվում է, նոր մարդիկ սկսում են խոսել։ Հիմա Ռուբեն Վարդանյանի գործը մեկն է, կամ Արցախի ղեկավարությունը 8 հոգի, նրանք առանձին գործ են, բայց հավաքական, կումուլյատիվ, հավաքական այս աշխուժությունը, ակտիվությունը այն չէ, ինչ որ պետք է լիներ։ Օրինակ ես վերջերս մասնակցում եմ մի միջոցառման, մի համասանում, եւ այնտեղ դասախոս ասեց, որ միջազգային իրավունքի մանրատ հումանիտար իրավունքի նկատմամբ հիմա մեր ուսանողների մոտ հետաքրությունը պիկի է հասել։ Եվ ես ինձ հարց տվեցի, այդ որտեղ է երևում այդ պիկը։ Միայն ամառային դպրոցներում դա պետք է արտահայտվի կոնկրետ պրակտիկ գործողություններում, եւ կան շատ մասնագետներ, որոնց պետք են այդպիսի ռեսուրսներ, բայց ես այդ աշխուժությունը չեմ տեսնում։ Եթե թույլ տաք, նախ ասեմ, որ իրականում միջազգային, հա, գործիքները օգտագործելու մասով մի քանի նախաձեռնություն հենց հիմա ընթանում են, բացի միջպետական գանգատից, ու եթե ես ճիշտ եմ վկայակոչում, հա, պարոն Կերոկասյանը ասացել, չորրորդ գանգատով հենց ներառված են նաև սեպտեմբերի 23 թվականի սեպտեմբերին եւ դրանից հետո ազատությունից զրկված անձանց դեպքերը, այսինքն անհատական բողոք չկա միայն, բայց միջպետականով ներգրաված է, ու դա որոշակի չափով նաև կաշկանդում է օգտագործել օրինակ ՄԱԿ-ի կամայական ձերբակալումների հարցերով աշխատանքային խմբի մեխանիզմը, որովհետև մեկը միշտ բացառող ընթացակարգ է, եւ կամ մի հետ պետք է դիմես, կամ այնտեղ, որտեվ կվազիդատական մարմին է աստեյության, ուստի մենք չենք կարող օրինակ մակտանել այդ բողոքը, թեև նման նախաձեռնություն նույնպես կար։ Այս պահին տեղյակ եմ, որ երկու բողոք ա գնացել ՄԱԿ-ի այդ մեխանիզմ, Վիգենը Լեկչյանի գործով, CFTJ-ն է ներկայացրել, սա այն տղան է, հա, որը որ Լիբանանը հայր ու մեղադրել են եւ դատապարտել են վարձկան լինելու մեղադրանքով, եւ եթե ճիշտ եմ վկայակոչում, Ռուբեն Վարդանյանի պաշտպանող թիմը նույնպես բողոք է ներկայացվել նույն մեխանիզմ։ Իրականում սա մյուս կողմից էլ խոցելի է դարձում իդում իրենց գանգատը, այսինքն միջպետական գանգատի շրջանակներում այդ հարցը լուծում է, բայց դա երևի արդեն իրենց պաշտպանության ստրատեգիայի մի մաս է, դա իրենց ընտրությունն է ըստեյության։ Բացի այդ, իրականում եղել են այլ չանվանեմ, բայց եղել են այլ բողոքներ, արդեն իսկ այս պահին Հայաստանում գտնվող, այսինքն հրենադարձ եղած այն գերիների մասով, ովքեր որ այդ պահի դրությամբ գտնվել են Ադրբեջանում, այսինքն որպես այդ խախտումը արձանագրվի ըստեյության, հա, որ նման խախտում եղել է եւ այդ ազատություն զրկելու փաստը եղել է ապօրինի։ Պետք է նշեմ, որ իրականում այս 23 անձով մնացել են Ադրբեջանում կամ գտնվում են, հա, սեպտեմբերից սկսած, իրականում դրանցից զգալի մասը վրեժխնդրության նաև տարունի, ուստի հենց պատճառներից մեկն է, ինչու դրանցից զգալի մասը չի վերադարձվել մինչ օրս տարբեր քաղաքական գործարքների արդյունքում։ Տեսել ենք, արձանագրել ենք բազմիցս, որ մեր, այսինքն Հայաստանից կամ Արցախից գերեվարված ազատությունից զրկված անձանց վերադարձը հայրենտարցությունը տեղի ունեցել ավելի շուտ քաղաքական գործարքների արդյունքում, այլ ոչ թե իրավական գործընթացների շրջանակներում, ուստի այն անձին, ովքեր որ մնացել են դեռևս 20 թվականից կամ գերեվարվել են կամ ազատությունից զրկվել են 23 թվականի սեպտեմբերին, նրանցից զգալի մասը իրականում այն գորիզն, այն խումնը, ովքեր որ հենց հատուկենտ ուշադրության են արժանացել, այստեղ խոսքը գնում է եւ Վիգենի մասով, որը որ վրեժխնդրություններ, որտեղ համանման հենց շատ համընկել էր եւ համանման
գործընթաց էր Հայաստանում սկսվել, երբ որ երկու սիրիացի վարձկաներին էին դատապարտել, այսինքն դա հայելային գործողություն էր, նույնը կարելի ասել, իսկ վերջնության մասով նույնը կարելի ասել այն երկու քաղաքացիական անձանց մասին, ովքեր որ 20 թվականի նոյեմբերի 10-ին էին ազատությունից զրկվել, Դավիթ Դավթյանը եւ Գևորգ Սուջանը, որոնք մինչեւ օրս գտնվում են Ադրբեջանում, կրկին շատ ակնհայտ էր, երբ որ մենք դիտարկում էինք ադրբեջանական մամուլը, ակնհայտ էր, որ դա վերջնություն է, նախկինում սոցիալական ցանցերում արտահայտած դիրքորոշումների պատճառով նրա մարտչան ազատությունից հայրենադարձվել ըստեյության, որտեղ իրենց մեղադրանքը այնպիսին էր, որը որ համանման պայմաններում այլ ազատություն ձերկված հայր հայրենադարձվել են դրանից հետո։ Նույնը կարելի է ասել իրականում այս քաղաքացական անձանց մասով, ինչու են խոցելի, հա, այս երեքը ու մեղադրում են 90-ականներին կատարված հանցագործությունների մեջ, այնպիսի մեղադրանքներ են ընտրվել, որոնք որ մի կողմից կարծես թե դուրոփակում են, հա, այդ քաղաքական գործարքի, որտեղ ցեղասպանություն, դա այսինքն խոճալույս ցեղասպանությունը, դա այն խոսույթներ, այն երևույթներ, որի շուրջ բավականին երկար, այսինքն տարիներ շարունակ ադրբեջանական իշխանությունները կառուցել են այդ իրենց պահանջատիրությունը, այսպես ասած, եւ այլն, դրա համար ազատել այն անձանց, ու մեղադրում են Խոճալույի ջարդերում կամ ցեղասպանության մասնակցելու մեջ, տարօրինակ լինի։ Մյուս կողմից պետք է ասեմ, որ օրինակ Ռաշիդ Բաբայանի դատավարությունը երբ որ սկսվեց, հիշացնեմ, նոյեմբերին, երբ որ տեսանյութ հրապարակվեց, այնտեղ նա կարծես թե խոստովանում էր դատարվածի մեջ եւ ցույց էր տալիս մասսայական, հա, եղբայրական գերեզմանները, որտեղ որ թաղել են, հա, զոհերին եւ այլն, բայց դատարանում նա հրաժարվեց այդ ցուցմունքից, պնդելով, որ չի մասնակցել, պարզապես տեղյակ ա եղել, եւ ինձ համար օրինակ դա գուցե ազդակ էր, որ գուցե մեղադրանքը փոխվի, ինչպես եղավ Խցաբերդի տղաների դատավարության ընթացքում, երբ որ զգալի մասը մեղադրանքների իրենք, քանի որ քաղաքական գործարք կար արդեն, զգալի մասը մեղադրանքների հանեցին ադրբեջանցիները, դատապարտեցին նվազագույն, ասենք, ու նվազագույն համեմատության մեջ նվազագույն, հա, պատիժների եւ անմիջապես հայրենադարձրեցին։ Գուցե դա այն լծակնա, որ թույլ է տալու այս քաղաքացական անձանց գուցե ինչ որ մի պահի վերադառնալ Հայաստան։ Ղեկավարության մասով բնականաբար իրավական գործիքները օգտագործվում են, եւ պետք է նշեմ, որ մայիսին ՄԱԿ-ի խոշտանգումների կոմիտեի դիտարկումներում հատուկ նշվել է հենց հատուկ այս մասը, ու պետք է ասեմ, որ սա եւ Սփյուռքի հայկական կազմակերպությունների եւ հայաստանյան իրավապաշտպան կազմակերպությունների ջանքերի արդյունք էր, երբ որ կարողացանք կոմիտեին համոզել, որ այդ շատ մեծ խնդիր է այս 23 անձի ազատությունը ձրկել Ադրբեջանում, ու հատուկ նշվել է, որ իրենք պետք է օգտվեն Ժնևյան կոնվենցիաների պաշտպանությունից, այսինքն ի հակադրություն Ադրբեջանի դիրքորոշմանը, որքան որ այս անձինք ազատությունից ձրկվել են նոյեմբերի 9-ից հետո, 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո, այսպես ու չպետք է օգտվեն ռազմագերու կարգավիճակից կամ այն պաշտպանությունից, որը 4-րդ կոնվենցիան է տալիս, որ անկախ նրանից, որ պահին են իրենք ազատությունից ձրկվել, քանի որ կոնֆլիկտի շրջանակներում այդ ամենից հետեղ ունեցել, պետք է շարունակեն օգտվել այդ երաշխիքներից, ու արձանագրել են, որ խոշտանգումը տեղի ունենում հայերի նկատմամբ, որ հայացյացության խոսքի արդյունքում բռնության ռիսկերը ավելի են լինում, եւ ինչպես նշեցի, արձանագրել են նաեւ, որ դատավարությունների ընթացքում խոշտանգման ներքո ստացված ցուցմունքը օգտագործվում, ինչը մենք նույնպես արձանագրել ենք հայերի դեմ գործերով մինչ օրս։ Այսինքն մի կողմից փորձում ենք օգտագործել այն լծակները, որոնք որ կան, հուլիսի 1-ին, երբ որ ներկայացնում ենք մեր զեկույցի ամփոփագիրը, նույնպես նշվեց, որ մենք շարունակելու ենք օգտագործել բոլոր միջազգային մեխանիզմները, լինի դա ՄԱԿ, լինի դա քրական հրոմի, ներեցեք, միջազգային քրական դատարան, լինի դա առանձին պետություններում ընդհանուր իրավազորության ներքո որոշ վարույթներ, եթե ստացվի սանկցիաներ, եւ այսինքն եւ քաղաքական գործիքներ, եւ իրավական գործիքներ փորձելու ենք շարունակել օգտագործել։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Իրենց մեղադրանքները հայտնի են, ի սկզբանե մասամբ համընկնում է մեղադրանքը, ինչպես նշեցի, ահաբեկչություն, ահաբեկչության կազմակերպում, վարժանքներ, որոշները ունեն ահաբեկչության ֆինանսավորում տարը, այսինքն տարբեր տեսակի դրսևորումներ, հա, ահաբեկչության, իսկ որոշները ունեն նաև իլրումն այս մեղադրանքների, ունեն այլ մեղադրանքներ, օրինակ ագրեսիվ պատերազմ վարելը,
Արայք Հարությունյանը եւ Դավիթ Բաբայանը օրինակ նաեւ այդ մեղադրանքը ունեն։ Որոշները, ովքեր որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, այդ ու նաեւ Ռուբեն Վարդանյանը, իլերում են այս մեղադրանքները ունեն Ապորինի սահման հատելու մեղադրանք, հենց այն հանգամանքով պայմանավորված, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են եւ հայտնվել են Արցախում առանց Ադրբեջանի իշխանությունների թույլտվության։ Այսինքն հայտնի են մեղադրանքները, բայց հիմնական գործը ու դա այն խոսույթն է, որ Ադրբեջանը ամենուր բոլոր միջազգային հարթակներում շարունակում է տանել, այն է, որ Արցախը որպես պետություն, բոլոր պետական կառույցները որպես այդպիսին, այդ թվում նաև պաշտպանության բանակը, բայց ոչ միայն, ըստեյության ահաբեկչական կազմավորումներ են ապօրինի ու բոլոր այն գործողությունները, որոնք որ կատարվել են 30 տարվա ընթացքում, իրենից ներկայացնում ահաբեկչություն, ուստի այս մեղադրանքը իրենց առաջադրվել է։ Ահաբեկչությունը, ահաբեկչությունը դա բռնություն է, ուղղված մարդկանց դեմ, քաղաքական պահանջներ բերելով։ Արդեն իսկ քաղաքական բաղադրիչը կա։ Իսկ եթե քաղաքական բաղադրիչը կա, ապա կա նաև խտրականությունը։ Այսինքն քաղաքական հետապնդում, իսկ քաղաքական հետապնդումը ինքը խտրականությունն է, այսինքն ռասիզմ։ Իսկ Ադրբեջանը այդ մեղադրանքներով ըստեյության փորձում է քողարկել այն, ինչ որ ինքն է արել։ Ահաբեկչությունը խաղաղ բնակիչների դեմ եւ ագրեսիվ պատերազմը, եւ դա արդեն բազմաթիվ եւ դատական ակտերում, ասենք արդյոք միջազգային դատանի միջանկյալ նախնական դատական ակտերում եւ բազմաթիվ արդեն փաստաթղթերում կա։ Հիմա Ադրբեջանը ստեղծում է հերթական հակակշիռը իր տան ներսում, ասելով, եթե դուք ինձ մեղադրում եք ռասիզմի դեմ, ռասիզմի մեջ, հայերի դեմ, այդը մեղադրում եք ահաբեկչության դեմ 30 տարի շարունակ եւ այլն սահմանի վրա այս մարդկանց առևանգում եւ այլն, որի վերաբերյալ կան լիքը դատական ակտեր, այ հենա հայերը իրենք են անում եւ սա էլ դատական ակտեր է։ Այսինքն Ադրբեջանը փորձում է այդ հայլային հերթական էֆեկտը ստեղծել, հենց թեկուզ վերցնենք ագրեսիվ պատերազմ։ Արդեն շատ երկրներ սա որպես հանցակազմ իրենց քրեական օրենսգրքումն են, մենք էլ ավելացրեցինք ագրեսիվ պատերազմը, դա անարդարացի պատերազմ է հիմնականում, ասում են, չէ՞, թե վար խոսքա, երկրորդ համաշխարհից հետո դեռ ոչ մի երկիր պատերազմ չի հայտարել, պատերազմ սկսել է։ Հիմա պարզը, որ Ադրբեջանն է սկսել պատերազմը, բայց իրեն պետք է դատական ակտ, որ հայերն են սկսել պատերազմը։ Եվ աստված գիտի, թե ինչեր են այնտեղ, ինչ ցուցմունքներ են ստացել ճնշումների ներքո։ Բայց միջազգային ատյաններում արդեն դրանք շրվելու են, որտեղ դրանց հիմքում բոլորը տեսնելու են հենց քաղաքական բաղադրիչը, որի հիմքում էլ ընկած է հենց խտրականությունը, որի հիմքում էլ ընկած է ռասիզմը, որի հիմքում էլ ընկած է հասարակ ատելությունը հայերի նկատմամբ։ Այս ամբողջ իր ռասիստական քաղաքացիական նպատակով հենց հատուկ բերել է, ասենք չի բերել, չի ասենք չոր մարդկանց սպանություն սովորական կամ չգիտեմ առևանգումներ, գույքի թալան, այլ բերել է հենց ահաբեկչություն, այն ինչ որ իրենք անում են, այն ինչ որ իրենք արել են։ Ահաբեկչությունը մենք գիտենք, դա տեսել ենք, և ագրեսիվ պատերազմ անվան, տեսեք, ոնդրաբես 2013-ից սկսած Հայաստանում, երբ որ զինվորներին մեր սնայպերները հեռու տարածունից սպանում էին, մենք արդեն ոչ թե սպանություն սվանցյան հիմքով, այլ որակյալ հատկանիշով, հենց խտրական ատելության շարժարթով, որտեղ դա գնում միանում էր ագրեսիվ պատերազմի հանցակազմին։ Ադրբեջանը ստեղծում է հակակշիռը, քանի որ պատերազմը հաղթեց եւ ունեցավ կալանավորներ, ինքը օգտագործում է կալանավորներ ստացված ցուցմունքները, որ ստանա դատական ակտեր, որ աշխարհին ցույց տա, որ հայերն են եղել ահաբեկչները, այլ ոչ թե մենք։ Բայց մեծ հաշվով նկատնեմ տարիներ հետո, 10-20 տարի հետո, որքան առաջ գնա, այնքան ժամանակը մեր օպտինը աշխատելու, ոչ թե իրենց, որտեղ իրանք ստիպված պետք է թաքցնեն իրենց հանցագործության հետքերը, իսկ մեր ձեռքը ավելի շատ ապաստներ կլինեն։
մեծ հաշվով իրենց դա չի հաջողվել, ինչպես հիմա Իսրայելին չի հաջողում քողարկել Գազայում կատարվող հանցագործները, ոչ թե հոկտեմբերի ամսից անցյալ տարվա, այլ 48 թվականից։ Եթե դուք նկատել եք, այդ բոլոր դատական ակտերը Իսրայելի դեմ հարուցվել են 48 թվականից եկած փաստերով, հենց Հարավային Աֆրիկայում։ Ադրբեջան այդ բեռը տանելու է տասնամյակներ, ես չեմ ասելու մարսելու է թե չէ, բայց տանելու է։ Դրա համար Ադրբեջանը ստեղծում է հակակշիռները հաշվարկներ կատարելով։ Այդ դա է պատճառը, որ նման հանցակազմովը հարուցել այդ գործերը։ Եվ նույնը հակակշիռը կներեք, այդ արևմտյան Ադրբեջանի թեզը հորինեց, որպեսզի հայերի պատմական հայրենիք հասկացությունը հակակշիռ հայրենիք հասկացությունը դնի և կարողանա տեսական հիմքեր ստեղծել, որ իր նպատակներին հասնի։